Երևանի վերնիսաժի շուկայում տևական ժամանակային ճառևտուր չկա, օրվա ընթացքում հուշանվերների այս շուկա հազիվ մի քանի զբոսաշրջիկ է այցելում։ Ինչպես առևտրականներն են պատմում, զբոսաշրջիկներն այցելում են շուկա հիանում ապրանքատեսակներով ու առանց դրանց հեռանում։ Նայում են, զմայվում են, գնում են, չեն գնում ոչ մի բան։ Ում վաճառեմ, սաղ փախնում են այս երկրից, ում վաճառեմ, ոչ տուրիստա գալի, ոչ էլ տեղացին առնում։ Ես մայկաներն եմ վաճառում, ոչինչ չեմ վաճառում։ Բացի այս, վերնիսաժի առևտրականները մեկ այլ խնդրի պատճառով հայտնվել են անելանելի դրության մեջ, նրանց խոսքով պատճառը գիդերի էքսկուրսավարների վարած քաղաքականությունն է։ Արմլուր լրատվականի հետ զրույցում վերնիսաժի առևտրականները դժգոհեցին, որ գիդերն իրենց զբոսաշրջիկներին վերնիսաժի շուկա ընդհանրապես չեն բերում։ Պարզվում է, որ զբոսաշրջիկները հուշանվերներ, հայկական զարդեր գնում են քաղաքից դուրս գտնվող առևտրի կետերից։ Ըստ առևտրականների, նույն գիդերը դրսի խանութների հետ ներքին պայմանավորվածություն ունեն, եթե գիդի տարած զբոսաշրջիկը 1 միլիոն դրամի առևտուր է արել, ուրեմն 100 000 դրամը գիդի գրպանում է։ Քաղաքում էլ խանութներ կան, որ ամեն ինչ կան, ձերքի աշխատանքներ, տանում են այդ խանութները, առևտուր են անում, դրամարել էստեղ չեն գալիս։ Էստեղ գալիս են արդեն առած, կրտնակի քարակի թանկ, ափսոսում են, որ չեն եկել սկզբից ստե, բայց էլ ճար չունեն, գումար չունեն առնել։ Իսկ մինչ այդ առևտրականները դժգոհում են կորոնավիրուս վարակի պատճառով, իրենք բավականին լուրջ պարտքեր են կուտակել։ Ի դեպ, մեր այցելության պահին պարզվեց, որ կան առևտրականներ, որոնք թողնելով տաղավարները այլ աշխատանք են գտել և այդպես են օրվա հացը վաստակում։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։